Երեխեք ջան, ողջույն, եվս մեկ պատվեր եմ ստացել, որով ուզում եմ կիսվել ձեզ հետ և միայն դրանից հետո այդ ամեն ինչը տեղափոխել տուն։ Դե ինչ, սկսեցինք, սկսենք էս հատվածից, Սալոնքերի քեր շարքը առհասարակ իմ ամենասիրելի շարքերից մեկն է արդեն դարձել և վերցրել եմ այս շարքից այսպիսի սպրեյ, հիմա կոդը ձեզ ցույց տամ, կոդը 8214, որի մասին ես անընդհատ ու անընդհատ խոսում եմ, երեխեք ինքը հրաշալի սպրեյ է, սկսեմ նրանից, որ ունի արտակարգ հետաքրքիր հոտ, առհասարակ ամբողջ սալոնքերը, ովքեր որ օգտագործում են գիտեն ու դրա մասին միշտ նշում են գիտեն, տեսեք, այսպես էլ երևում է, հա, ինքը երկու մասից է բաղկացած, դվուխ վազնի յուղ է, ու իր մեջ ունի երկրորդ մասը, եթե տեսնում եք, մանր փայլեր։ Օգտագործելուց առաջ այն հարկավոր է լավ խառնել, հետո փչել մազերին։ Ինքը թեև յուղ է, բայց յուղային ոչ մի բան մազերի վրա չի թողնում, անգամ ես ինքս իմ յուղոտ մազերի համար օգտագործում եմ, բացարձակապես յուղի զգացողություն չկա, հեշտացնում է մազերի սանդրելը, մազերը դարձնում է ավելի փայլուն, ավելի, չգիտեմ, ավելի թեթև ու բացետը շատ հաճելի հոտ է գալիս մազերից։ Իմ աղջիկներից իրաց ամենասիրելի միջոցներից մեկն է արդեն դարձել, քանի որ սա արդեն երրորդ թե չորրորդ սպրեյն եմ արդեն, որ փոխում ենք, վերցնում ենք։ Եվ վերցրել եմ այս անգամ նաև այս նույն շարքի սիվրտկան, հա, էլի նախատեսված բոլոր տիպի մազերի համար, նրա մասին չեմ օգտագործել, առաջին անգամ եմ վերցրել, շատ լավ արձագանքներ եմ լսել, թեև էլ ինքն է յուղ է, բայց յուղային ոչ մի ազգացողություն մազերի վրա չի թողնում, կարող եք օգտագործել ինչպես ֆենելուց առաջ, այնպես էլ ֆենելուց հետո։ Էլի ունի հրաշալի հոտ և շատ լավն է, շատ գովել են, ես էլ կօգտագործեմ, անպայման կկեսեմ վստահ եմ, որ ինձ դուր կգա։ Կոդը 8215, գիտեմ, ես այս երկու միջոցները հանել եմ Faberlic Club-ից, ովքեր չգիտեն ինչ է Faberlic Club-ը, մենք գիտեք, որ ամեն կատալոգում անում ենք պատվերներ և այդ պատվերները նաև ունեն իրենց համարժեք բալերը գումարից բացի, այդ բալերը կուտակում ենք և հետո փոխանակում ենք նվերներով։ Եվ սրանք ես հանել եմ ընդամենը 10 դրամով այդ բալերի հաշվին, և էլ ինչ-որ բաներ կան, հիմա դրանք ես ցույց կտամ, ընդհանուր երևի արժողությունը բալերով վերցած ապարանքների կազմում է մոտավորապես մի 10,000 դրամ։ Այնպես որ սա եվս լրատուչիչ առիթ է շատ լավ տնտեսելու։ Մազերի մասին շարունակենք խոսել և վերցրել եմ մազերի խնամքի ավելիշուտ։ Այս անգամ էքսպերտ շարքի իմ սիրելի 4 շամպուն 8228, ասեմ, որ ինքը շատ լավ միջոց է, շատ արագ մազերը կարգի բերելու, ես անպայման մի օր ձեզ համար վիդեո կնկարեմ և ինքները կտեսնեք, թե ինչպես է վարկյաների ընթացքում ընդամենը գլխամաշկի յուղը ինքը վերացնում, արկերպ ասել չեմ կարող, շատ ինքը արագ օգնություն են դեպքերում, երբ որ ժամանակ չկա գլուխը լվանալու, բայց պետք է որպեսի մազերը գեղեցիկ գոնե թարմ տեսք ունենա, շատ հարմար է օգտագործման համար, կոդ 8228, շատ լավ միջոց է։ Վերցրել եմ այսպիսին է, սրա մասին երկար չեմ խոսի, քանի որ ինձ համար չեմ վերցրել, ես օգտագործում եմ սրա 7-ի մեկը, բայց մտածում եմ գույնը փոխելու մասին, դեռ որ մտածում եմ, չգիտեմ։ Ուրեմն հիգենայի միջոցներից վերցրել եմ այսպիսի երկու, քիչ կամարած հարմար դրված չի, ահա, պակետներ, հա, հիգենիկ պակետներ, գիշերային և սովորական, նրանք ովքեր առաջին անգամ են տեսնում, տեսեք, նախ ինքը ինչ հետաքրքիր թաթեթավորվածը, շատ ակուրատ մի, պատրել պետք չի ամանա, և բացատել մի ուրիշ բաներ եմ ուզում ցույց տալ, որ ինքը շատ լավ այս հատվածները կպացեն և եթե անգամ տեսեք այս մասերն էլ բավականին լավ ինքը կպաց է և պայուսակում երկար կրելուց ինքը անպիտան չի դառնա։ Եվ բացի այդ ունի նաև, կպացեմ չեմ արարի ձեզ համար, ունի անոինային չիպ, որը թույլ է տալի շատ մեծ քանակությամբ հեղուկ իր մեջ պահել, անտիբակտերիալ է և բացի այդ շատ լավ հոտ է գալիս և չի թողնում, որպեսի տհաճ հոտեր գան։ Գիշերային իր մեջ պարունակում է 8 հատ, իսկ սովորականը 10 հատ, կոդերը հիմա ձեզ համար ասեմ, կոդը գիշերայինը 11295, իսկ սովորականը 11289, ես մշտապես օգտագործում եմ ու շատ շատ գոհ եմ։ Ուրեմն Faberlic Club-ի միավորներով հանել եմ նաև այսպիսի մաչալկա, բարեշկտ լյա պիլինգը, ճիշտ ասած չեմ հիշում, որ ինքը վաճառքում լինի,
Բայց ամեն դեպքում 45 միավորով եմ փոխանակել, 45 միավորով կայսպեսի հարմար տարբերակ է, կարող եք ուղակի իրան օգտագործել որպես մարմինը պիլինգ անելու համար կամ իրա հետ զուգահեռ օգտագործել նաև սկրապ։ Սա եւս էլի վերցել եմ 10 դրամով ընդամենը բալերի հաշվին։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ցույց տալ, էս մեծ թեյոն սուրման է։ Կլորիվ փաթեթավորվածը չեմ բացի, քանի որ հիմա օգտագործել չեմ պատրաստվում, ունեմ դեռ դեկորատիվ այդքան մեծ սիրահար չեմ, բայց ամեն դեպքում իրան վերցրեցի։ Ուրեմն վերցել եմ այսպիսի մատիտ, մի րոպե, փորձեմ բացել, ինքը շրթներկ է մատիտի տեսքով, սպորտ ենդ պլաշ շարքից, տեսեք ֆլամաստերի նման է, ինքը ստոյկի, տեսեք ինչքան սոչնի է, չգիտեմ հետո չորանալուց հետո այսպես կմնա թե չէ, բայց ինքը բավականին կայուն պամադա է, հա, պամադա ասեմ, տեսեք ինչ սիրուն գույն է, ռոզովի։ Սա եւս ինձ համար եմ վերցրել, էլի փոխանակել եմ նվերներով, եմ փոխանակել, չէ, սա գնել եմ 4311, սա բոնուսներով չեմ հանել։ Վերցրել եմ այսպիսի 3 տարբեր հոտերով հեղուկոճառներ, որոնք բավականին հարմար գնով են եկել, եւ այսպիսի ձեռքի կրեմներ, օճառներն ու ձեռքի կրեմները երբեք շատ չեն լինում, այնպես որ բավականին հարմար գնով եմ եկել եւ ես վերցրեցի։ Ուրեմն վերցրել եմ այսպիսի 2 սպրեյեր, հա, մարմնի համար, ասեմ որ հիմա օգտագործում եմ այս մի տեսակը, զեյթունն ու բերգամոտը, հրաշալի հոտ ունի ու էֆեկտ, ասեմ որ առհասարակ մարմնից կրեմներ չեմ սիրում քսել, բայց այս միստը ինչ շատ դուր է գալիս, քանի որ շատ հարմար է օգտագործման համար ու շատ լավ խոնավեցնում է մաշկը, մարմնի մաշկը։ Այս մեկի հոտին ծանոթ եմ, շատ լավն է, այս մեկը հիմա փորձեմ, սա էլ շատ լավն է, իր մեջ ապելսինը վանիլ է, ապելսին եւ վանիլ, միանգամից պետք է կարդալ։ Այս էլ սանից էլ շատ գոհ եմ եւ ինձ համար եմ վերցել, ինչպես միշտ աղջիկներիս համար նախատեսված, թե նորածինների համար է, բայց մշտապես իրենց համար վերցնում եմ, կոդը 1641 ու բացատրել ես վերջերս, ես հայտնաբերեցի, որ ինքը շատ լավ նաև դեմքի մաշկ է լվանում, քանի որ ես իրանով մի անգամ փորձեցի լվացվել, փորձեցի չէ, լվացվեցի եւ շատ գոհ է, հետո մի քանի անգամ փորձել լվացվել եմ իրանով, իրա մեջ ինքը ունի դեպանտենոլ, դեպանտենոլ, բայց դեպանտենոլ մի խոսքով շատ լավն է և փոքրիկների համար և մեծիկների համար, կարող եք նաև լվացվելու համար օգտագործել, եթե ունեք զգայուն մաշկ շատ։ Այս Prolixir կրեմը իմ սիրելի շարքերից մեկն է, Prolixir-ը, ինքը հարուստ է հիալուրոնաթթվով, այս բառը դժվարությամբ եմ արտաբերում, բայց ստացվեց։ Վերցրել եմ ցերեկայինը, կոդը 0726, էլի փոխանակել եմ միավորներով, կարծեմ 40 միավորի դիմաց եմ իրան վերցրել, կատալոգում իրագին արժի 2200 դրամ, իսկ բոնուսների շրջանակում վերցրել եմ ընդամենը 10 դրամով, շատ սիրում եմ, ինքը շատ թեթև տեքստուրանի, շատ հաճելի հոտ ունի, իմ ամենասիրելի խոնավացնող կրեմներից մեկն է, տարիքը 25+ է, շատ լավ շարք է, միցելի արնես, շատ եմ սիրում, թե հիմա միցիլար չեմ օգտագործում, բայց ժամանակին օգտագործել եմ ու շատ ինձ դուր էր գալիս։ Նաև այսպիսի բալզամ եմ վերցրել Ֆիտոպոլիս շարքից, իր մեջ մալինովի սոկ, սալոտկա, չաբրեց, մի խոսքով ինչ-որ անծանոթ խոտաբույս էր, որից միայն չաբրեցը գիտեմ ուրցն է, մնացածը չգիտեմ ինչ է, մի խոսքով նախատեսված է հազի ու հազի համար, չէ, թեթևացնում է հազը, դողքս դխանի, այդպես է կոչվում, էլի փոխանակել եմ միավորներով, դեղերի փոխարեն ուղակի ընտրում եմ այսպիսի բալզամիկներ, որը շատ համեղ է և ավելի հաճելի է փոքրիկներին ու իհարկե անվտանգ է և փոքրիկների և մեծիկների համար, այնպես որ ուշադրություն դարձեք այս շարքի բալզամներին, ունենք նաև ինձ հետ ամրացնող բալզամներ, տեսողությունը լավացնող և էլի մի հատ էլ կա, բայց չեմ հիշում, որ նա սրա կոդը 15391, ընդհանրապես իրան օգտագործման ձևը հիմա փորձեմ վերհիշել, վաղուց չեմ, ահա, 2 թեյի գթալ, ընդհանրապես հարկավոր է ավելացնել ջրի կամ ցանկացած ոչ տաք ըմպելիքի մեջ և խմել, ինքը բավականին հաճելի համ է տալիս և իհարկե նաև օգտակար է, փորձեք, եթե կան ինչ-որ հիվանդություն, հետակարություն, այդ ամենը վերացնել բնական միջոցներով։ Եվ
Էլի Ֆիտոպոլիս շարքից, իմ սիրելի ժևիցան, որի մասին ես խոսում եմ ու խոսում։ Այս սեզոնի համար ինքան փոխարինելի է ուղղակի կոդը 15393, ինքը ամրացնում է իմունիտետը։ Ես հիմա փորձեմ բացել, ես ձեզ ցույց տամ։ Մեկը նոր է վերցրել, եթե կհիշեք, նախորդ գնումներից մեջ կար, սա էլ վերցրեցի, քանի որ պիկ սեզոնն է, մտածեցի հնարավոր է հետո, չգիտեմ, հետոյի անհարմարությունից խուսափելու համար, որպեսզի հետո այնպես չլինի, որ պահեստում չլինի։ Ինքը այսպեսի 90 կապսուլայի մեջ պարունակում, որ իր մեջ ունի մայր ու յուղ, այսինքն կեդր, հա, և բաց այդ օմեգալ ինքը իր մեջ ունի, շատ լավն է, կարող եք մեծերը մինչև 4 կոճակ կարող եք օրվա մեջ խմել, իսկ փոքրերի համար 2 լրիվ բավականաչափ է։ Էլի ամրացնում է իմունիտետը, և մի խոսքով, սերտը պահում ձեզ տարածված ես վիրուսներից, եթե անգամ վիրուսները կպնեն, բավականին հեշտ կհաղթահարեք, գոնե մեզ մոտ էսպես է։ Եվ իհարկե վերցրել եմ Ֆիտոպոլիս շարքի մեր նորույթը, ֆորմուլա մոլոդեստի, այսօր ճիշտ ասած լավ չհասցեցի ուսումնասիրել, բայց կարդում էի չիլինոյի մատչնե մալաչկո, այս ինգրեդիենտի մասին էի կարդում, ինքն էլ կարդացեք, հրաշագործ միջոց է, դե մայրին էլ արդեն գիտենք, հա, կեդրով բելոկն էլ ինչ օգտակար է։ Մի խոսքով իր մասին հրաշներ են պատմում, ֆորմուլա մոլոդեստի, այսպես է կոչվում, և երիտասարդ է պահում օրգանիզմը ընդհանուր, կանխարգելու մելիքը հիվանդություններ, մի խոսքով անպայման ուսումնասիրեք, ուղղակի հիմա այսպես չեմ հիշի, բայց ահագի լավ բաներ իր մասին կարդացի, ինքն էլ ուսումնասիրեք, տեսեք, թե ինչ հրաշք միջոց է։ Ինքը այսպիսի փոշի է, ես իրեն բացել եմ արդեն, այսօր օգտագործել եմ, ոյ, շատ համով փոշի դեպ, պետք է ընդամենը 1-2 գթալ ամեն առավոտ ուտել, սովորական գթալով ուտել, ու հետո վրայից ջուր խմել։ Իր մասին հրաշքներ եմ պատմում, այնպես որ տեսնենք, մեծագույն սիրով օգտագործելու եմ, չափը 200 գրամ է, կոդը 15635, ես էլ էսպես։ Հաջորդ բանը, որ վերցրել եմ, այս տոնային կրեմն է, կոդը 61-76, գլեմ թիմի կարծեմ, չէ, թե չէ, մի խոսքով կարող ասխալվեմ, քանի որ, մի խոսքով, այս տոնային կրեմն եմ վերցրել, իրա մասին բավականին լավ արձագանքներ եմ լսել, այնպես որ կօգտագործեմ, ու ձեզ էլ կպատմեմ, ինքը այսպես վակումային դոզատրով է, այսպես բացեմ, նայեք, իրա լավն է նա, որ ինքը շատ լավ, մի խոսքով օգտագործելուց ոչ մի գրամ չեք կորցնում, քանի որ ինքը ամբողջությամբ դուրս է գալիս։ Սա այսպես, ուրեմն այսօր շարքից վերցրել եմ այս երկու միջոցները, սրանից էլի եմ վերցրել, դեռ չի վերջացել, բայց մի հատ էլ արդեն ավել վերցրեցի, կոդը 0855, 30 մլ տարողություն, ինքը ցեցեկրեմ է, SPF 15 արևապաշտպան ֆակտորով, պարաբեններ իր մեջ չունի, ոգուս չի վերցնում, այսօր շարքն է մեր կորեական, ես ինքը շատ սիրում եմ, իր բոլոր միջոցների համար օգտագործում եմ, շատ գոհ եմ, այս էլ ինձ շատ դուր է գալիս, ինքը ինչ ասում, ցեցեկրեմները առհասարակ գիտեք, իրանք շատ բարձր ծածկողականություն չունեն, բայց շատ լավ հարմարվում են մաշկի, շատ նուրբ նստում է, հա, մաշկի վրա, ես չգիտեմ կզգաք թե չէ, շատ նուրբ նստում է ու մաշկի մի գույնով է գալիս, և ցանկացած մաշկի հետ հարմարվում է ու վերջում է տվյալ մաշկի գույնը, ֆոկուսը չի գալիս, բայց ամեն դեպքում ինքը շատ թեթև, հետաքրքիր կրեմ է, տոնային չէ, բայց ծածկողականություն ունի, շատ սիրում եմ ու միանշանակ խորհուրդ եմ տալիս, սա արդեն ասեցի երկրորդն եմ վերջում, կոդը 0855։ Հաջորդ միջոցը Espilin gel-ն է, gel սկատկը դլյալից է, ես իրեն ճիշտ ասած երեք արդեն տուն եմ տարել ու օգտագործել եմ, որպեսզի կարողանայ ձեզ առաջին ինչ-որ զգացողությունները պատմել իր մասին, այսպես սպիտակ ինչ-որ մասա է, իր մեջ շատ փոքր ինքը գրանուլկաներ ունի, ովքեր որ օգտագործել են մեր ինչ անունը,
Expert շարքի peeling-ը, հա, մեր երկրորդ B շարքի նման է ինքը, շատ մանր գրանուկաներ մեջ ունի, իրան պետք է ուղղակի մաքուր դեմքի, չոր դեմքի վրա կսել, ցույց կտամ անպայման կարեմ ձեզ համար վիդեո, թե ինչպես ենք օգտագործում, եւ այնքան տրորել, մինչեւ ինքը peeling անի ու համապատասխան մեռատման շքանի։ Շատ լավն է, ասեմ, առհասարակ այս տիպի բան մենք ունենք expert շարքում, որը դուրս եկավ, ես օգտագործել եմ, շատ սիրում եմ, բայց մի քիչ իր տեքստուրան լրիվ ուրիշ է, իրան ուղղակի կսում էի, լվացվում էր, իսկ այս օգտագործելուց հետո մի տեսակ լվացվելուց հետո առհասարակ ասում եմ ուղղակի լվացվեք, չի ասում որ պետք է նորից օճառով լվացնել, բայց այնպես էր, որ ես կարիք զգացի նորից օճառով լվացվելու, քանի որ մի տեսակ ոնց ասեմ, այդ ինձ թվում էր, որ յուղոտ են մաշկս, ամեն դեպքում այդպես զգացողություն ունեի, բայց իրանից հետո իհարկե զգացի տարբերությունը, դեմքից գույնը բավականին լավացավ ու կարծես թե սկսեց շնչել։ Եվ մեծագույն սիրով կօգտագործեմ, ինքը բավականին տարողունակ է, 100 մլ, ու երկար ժամանակ կարելի է իրան օգտագործել։ Կոդը 0851 ու շատ հաճելի հոտ ունի, եթե օգտագործում եք այս նույն շարքի կրեմը, ես ունեմ իդեա, այդ կրեմի հոտին շատ նման է ինքը, տրանսֆորմեր կրեմի մասին է խոսքը, հոտը լրիվ նույնն է։ Էլ ինչ մնաց, որ ձեզ ցույց չտվեց, այստեղ վերցրել եմ այսպիսի միջոցներ, փրփուր, մեր ամենասիրելի փրփուրը, սա փրվելու համար 200 մլ, որը բավական երկար օգտագործում ենք, ու մեր ամենասիրելիներից է շամպուն եւ գել լոգանքի համար, էլ Event Aventure-ը շարքից, իրանք զույգով, իդեպ բավականին հարմար գնովային եկել եւ Vasma Element-ի օծանելիքը։ Այս քան երեք դեպքում ոնց որ թե բան չմոռացա, ամեն ինչ ձեզ ցույց տվեցի, ամեն ինչի մասին խոսեցի, պատմեցի։ Այս քան այն գնումները, հուսով եմ վիդեոն օգտակար է ձեզ համար, եթե օգտակար է չմոռանաք հավանել եւ իհարկե եթե բաժանորդագրված չեք ալիքից, անպայման բաժանորդագրվեք, որպեսզի ոչ մի նորություն բաց չթողնեք։ Շնորհակալ եմ բոլորիդ ուշադրության համար եւ մաղթում եմ հաճելի օր բոլորիդ։ Ստեսություն։